թեման։ Ինչ որ արմու համաձայն եմ գուցե գործընկերներից հետ, որ ձեր ասելույսում ըստ էության նոր բան գուցե չի ասվել։ Բայց իմ տպավորությամբ ասվել է նոր ադասվել կամ որոշ բաների մասին պարզապես նոր ասվել գուցե այն պատճառով, որ շատերը կամ համարձակություն չեն ունեցել դա ասելու կամ այլ քաղաքական պատճառներով պարզապես դրա մասին չեն հայտարարել։ Ես կարծում եմ ձեր հայտարարությունների մի մասը առնվազն գոնե ինչքան ուզում եմ հիշել, չեմ լսել որևէ իշխանություն, որ որոշ արտահայտություններ երբևէ ասված չեն, այսինքն դա նորա ասվում, այլ բանա, որ ձեր ասած դա գուցե հրճակագրում էլ է ամրագրված, մեր ներպետական օրենսդրությունն էլ է։ Հիմա հարցս հետևյալ կերպ ձևակերպեմ. Ինչ եք կարծում ձեր ասուրիսում արված այդ հայտարարությունները, որը իմ գնահատմամբ նոր բան չի, բայց նորա ասվում, թեկուս միջազգային հանրության տեսանկյունից կամ այդ միջնորդ կողմի տեսանկյունից, ըստ էության կարող են կալվել որպես ևս մեկ լրացուցիչ քայլ խաղաղության պայմանագրի Հայաստանի կողմից, մեկ լրացուցիչ քայլ խաղաղության պայմանագրի մոտեցմանը, եթե հաշվի առնենք նաև, որ նույն Ադրբեջանը 5 կետանոց առաջարկ էր ներկայացրել մեր պայմանագրին, այսինքն այդ կոնտեքստում ձեր հարցազրույցում հնչեցված այդ մտքերը ինչ է կարծում, էլ ավելի մոտեցնում են մեզ խաղաղության պայմանագրին, թե ոչ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Որ ես վստահ չէի կամ ես չունեի փաստ, որ միջազգային ներկայությամբ, եթե ես ասեմ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբ, եթե ես ասեմ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86.6000 քառակուսի կիլոմետր, ես վստահ չէի Ադրբեջանը կասի, որ 29.800-ը ճանաչում է, թե չէ։ Ես սա ասել եմ միայն այն բանից հետո, երբ որ բանակցություններում ներկա մարդը, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը իր կողմից հրապարակված հայտարարության մեջ ասել է, երկու երկրների ղեկավարները վերահաստատեցին և արձանագրեցին, որ 86.6 ու 29.800, այսինքն այս դետալը ոչ թե նրա համար է, որ ես այդ թաքում պահել եմ, չեմ ասել, այս կոմպոնենտը բացակայել է գոնե ինձ համար համոզմունք այդպիսի չի եղել և միջազգային վկա չի եղել։ Ադրբեջանն էլ ասել, մենք ոչ մի տարածքային պահանջ չունենք, Հայաստանն էլ միշտ ասել, մենք ոչ մի տարածքային պահանջ չունենք, Ադրբեջանն ասել, հա, բա ոչ մի տարածքային պահանջ որ չունեք, ինչ նկատի ունենք, մենք էլ ասել ենք, բա ոչ մի տարածքային պահանջ որ դուք չունեք, ինչ նկատի ունեք։ Եվ այս խոսակցություն իրականում սկսել է 2022 թվականի սեպտեմբերին ՄԱԿ-ի ամբիոնից իմ ունեցած ելույթից, որտեղ ես ասել եմ, որ թող Ադրբեջանը ասի, թե Հայաստանի Հանրապետության որ տարածքային ամբողջականությունն է ճանաչում, կարող է ինքը ասի, այդտեղից էլ Ադրբեջանն էլ ասել է, թե թող Հայաստանն էլ ասի, բայց ինքը որ տարածքային ամբողջականությունն է ճանաչում, մենք ասել ենք, որ Ալմատայի հռչակագրի հիման վրա, սեպտեմբերին եղել է իմ ՄԱԿ-ի ամբիոնից ելույթը, սեպտեմբերի 20-ին, հոկտեմբերի 6-ին եղել է Պրագան, որտեղ արձանագրվել է Ալմատին, և հաջորդ է եղել է Բրյուսել, այսինքն սա օդից ընկած չի, ինքը պրոցեսը, 91 թվին ստորագրել ենք, չենք հստակեցրել, հիմա կամաց-կամաց հստակեցնելով գնում ենք։ Ձեր հարցին առաջին, այո միանշանակ, այո միանշանակ, բայց դա դեռ չի նշանակում, որ վերջ, հասանք այդ խնդրի լուծմանը, հասանք նպատակին, դա ճանապարհը, որը պետք է անցնենք։ Համեցեք արձագանք, չունեք արձագանք, շնորհակալություն, Մարիամ Պողոսյան, համեցեք։
Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում գրանցված աշխատատեղերին, մենք նախկինում էլ քննարկում ունեցել ենք եւ թվերն էլ փաստում են, որ գրանցված աշխատատեղերի թիվը աճել է, եւ մի մասը իհարկե ասում է, որ նորերը չեն ստեղծվել, այլ ուղղակի թվերից են դուրս եկել, բայց